Հայաստանյան թանգարանային իրականության մեջ առաջին փորձն է։ Եվ երեք ուշ երեկո մենք վերջին փորձերն էինք անում, և դա այնպիսի մի պրոցես է, որ ուղղակի պիտի մասնակցել, որպեսի պատկերացնել ինչ է դա նշանակում։ Եվ ես վստահ եմ, որ օրվա ընթացքում, երբ որ արդեն եթերում կլինի պատկերները, կհասկանան մարդիկ և նաև իրենք ներկա կլինեն ու կտեսնեն, փորձը վարակիչ կդառնա հետագայում այլ մշակութային կենտրոնների համար։ Եվ գիտեք, հետաքրքիրն այն է, մենք արդեն 1 տարի է պրոցեսը մշակում ենք սցենարիստ, ռեժիսոր, երիտասարդ ռեժիսոր Սամսոն Մովսեսյանի հետ, և իր համար, ասում է, ինձ համար սա բացահայտումներ են, այսինքն այն, ինչը բեմում ուղակի միշտ տեղի ունեցել, բոլորովին այլ բան է, բոլորովին այլ է, երբ որ թանգարանային էքսպոնատները իրենք են կենթանանում, և այցելուները ինտերակտիվ մտնում են այդ աշխարհ, հեքիաթային, թագավորական, պալատում։ Ոչ միայն Թումանյանն է կենթանանում, այլև նրա կերտած հերոսները։ Այո, նրա կերտած հերոսները, և ոչ միայն հեքիաթների հերոսները, նրա տարբեր ստեղծագործությունների, պոեմների հերոսներն են կենթանանում։ Եվ ի վերջո նաև Թումանյանը մենակ չէ իր տանը, Թումանյանը այսօր հյուրեր ունի իր տանը, Թումանյանի շնորհավորելու են եկել աշխարհի տարբեր երկրների խոշոր հեքիաթագիրներ, և այստեղ ոչ ժամանակը կարևոր է, ոչ տարածությունը, Պուշկինն է եկել, Գրիմ եղբայրները, Անդերսենը, Լինդգրենն է մեզ մոտ հյուր, հա, այնպես որ բոլորին հրավիրում եմ հասցնելու այսօր միջև 17:00 լինելու Թումանյանի թանգարանում և վայելելու այս հրաշքը։ Պարբերաբար միջև 17:00 պարբերաբար կրկնվելու է, հա՞։ Այո, ծրագիրը այնպես է նախատեսված, որ 20 րոպե կես ժամը 1 պարբերականությամբ ամբողջ շղթան կրկնվելու է, որտեղ իրենք այցելուները պիտի փորձություն անցնեն ամբողջ այս հեքիաթային աշխարհով, որպեսզի իրավունքը ստանան տեսնելու Թումանյանին և նրա ընկերներին, որ արդեն թանգարանի 2-րդ հարկի հատվածում են, թանգարանի հուշային հատվածում։ Ախ, ինչպես եմ ես, դու ինձ չես սիրում, չես սիրում ինձպես, հենց ես եմ մենակ լալիս ու տանջվում, դու Սարիլանջին խաղեր ես կանչում։ Վաղուց, վաղուց ես դու ինձ մոռացել, ես երբ եմ եկել այստեղ քարացել, ու մնում եմ քեզ մնում, անիրավ, այնքան մնացի աչքը ժուլ դարավ։ Դու ինձ չես լսում, չես ափսոսում, չես էլ ասում ինչ կլնեմ ես։ Ես կվարվեմ, հուլ կդառնամ։ Ես կհալվեմ, ջուր կդառնամ։ Ես չգիտեմ ինչ կդառնամ։ Դե որ մինեմ այսպես մնամ։ Անուշ։ Սարո։ Անուշ։ Սարո։ Անուշ։ Են լորձորն է, ուրանդի բակաց շրերը, խորունք նոթերեքի տած, դեմ ու դեմ կանգնած, համար ու անդարդ հայացքով իրար հսկում են անդարդ։ Նրանց ոտքերում գազազած գալի գալարում է գիշ դև բետամոնի։ Խելակար թարչուն քարի գլխով, հրպուր է թկուման սուստ երախով, թկում ու սարկում ժրուկ ափերին, հնդրում է ծաղկած ափերը հինի, ու գորում գիշ-գիշ, բաշվիշ, բաշվիշ։ Նա խուսում եմ բոլորին ծանոթացնեմ իմ ընկերների հետ, ովքեր պատվել են ինձ, Հանս Քրիստիան Անդերսեն, կարող եք ուշակել օրը, Պուշկին, իհարկե, Գրիմ եղբայրները, Յոհանը և Վիլհելմը, Լինդգրեն Աստրիդ, Կարլսոն ու ֆիլմը դիտել եք։ Այո։ Հանա է հերինը։ Գիտեք այսօր ինչ որ է։ Այո։ Եվ։ Հովանես Թումանյան։ Իսկ ո՞վ է Հովանես Թումանյան։ Դուք, դուք։ Ծանոթ եք իմ գործերին։ Այո։ Եվ որ գործն եք ավելի շատ սիրում։ Իսկ կարող եք ասել ես որ տեղից եմ։ Լորվատը Սերգյուղի։ Ապրեն։
բալիկները բարձում են Թումանյանի ստեղծագործությունները, դարձում են չարքը, ու ծովորում են, ամենից հետացի են դարձում։ Միասին բոլորով, բացական չենք շնորհավոր։ Շնորհավոր։